Ողջույն, մենք Կապանի թիվ 6 հիմնական դպրոցի 7-րդ A դասարանի աշակերտներ ենք։ Մենք իրականացրեցինք նախագծային աշխատանք հանրահաշիվ առարկայից։ Թեմա՝ հանրահաշվական գիտելիքների ստուգման այլընտրանքային տարբերակ։ Նախագծի ղեկավար Ա. Մարուսյան։ Ես Միրան Մկրտչյանն եմ, սիրում եմ մաթեմատիկան, որովհետև մաթեմատիկան բանալին է աշխարհը հասկանալու համար։ Ես Արես Գևորգյան եմ և սիրում եմ մաթեմատիկան նրա համար, որովհետև նա կարգի է բերում իմ մտքերը։ Ես Էմիլ Հարությունյանն եմ։ Ես սիրում եմ մաթեմատիկան, քանի որ հնարավոր չէ լինել մաթեմատիկոս չլինելով մի քիչ պոետ։ Ես Էրիկ Ավետիսյանն եմ։ Ես սիրում եմ մաթեմատիկան, քանի որ մաթեմատիկան թագուհին է գիտությունների։ Ես Արմեն Սարգսյանն եմ, ես սիրում եմ մաթեմատիկան, քանի որ մաթեմատիկան ցույց է տալիս մեզ տեսնել այն, ինչը տեսանելի չէ։ Ես Լիլիանա Ավանեսյանն եմ։ Ես սիրում եմ մաթեմատիկան, քանի որ մաթեմատիկան այն լեզուն է, որի միջոցով Աստված գրել է տիեզերքը։ Այդ տիեզերքի ճանապարհին գտանք պարզ եղանակ մաթեմատիկա առարկան ավելի սիրելի ու մատչելի դարձնելու համար։ Մենք ստեղծեցինք խաղ, որի անունն է մաթեմատիկական բառախաղ։ Այժմ ներկայացնենք խաղի կանոնները։ Այժմ ներկայացնենք մեր ստեղծած խաղը։ Ահա այն՝ մաթեմատիկական բառախաղ։ Այն ունի հուշաթերթ, որում ներկայացված են տարբեր մաթեմատիկական բանաձևեր և սահմանումներ։ Ներսում կան խաղի կանոնները, ավազե ժամացույց և 23 հատ խաղաքար։ Մաթեմատիկական բառախաղ, խաղի կանոններ։ Թիմերի բաժանում։ Խաղացողները բաժանվում են երկու կամ ավելի թիմերի, յուրաքանչյուր թիմում առնվազն երկու մարդ։ Խաղի ընթացք։ Յուրաքանչյուր հերթի ընթացքում թիմից մեկ հոգին մաթեմատիկական տերմիններով բացատրում է քարտի վրա գրված բառերը, առանց օգտագործելու ինքը բառը, բառի մասեր կամ արմատներ, թարգմանություն։ Ժամանակ։ Յուրաքանչյուր թիմն ունի սահմանափակ ժամանակ, սովորաբար 1 րոպե կամ ավազե ժամացույցի չափով։ Միավորներ։ Յուրաքանչյուր գիշակած բառի համար թիմը վաստակում է մեկ միավոր։ Եթե բացատրողը սխալ է թույլ տալիս կամ անցնում է բառը, այդ դեպքում միավոր չի վաստակվում։ Եթե բառը բացատրել է ոչ մաթեմատիկական լեզվով ու թիմը գուշակել է բառը, թիմը վաստակում է 0.5 միավոր։ Հաղթանակ։ Խաղը շարունակվում է մինչև հավասար քանակով քարտերի ավարտը և հաղթում է ամենաշատ միավոր ունեցող թիմը։ Խաղի անբաժանելի մասն է կազմում ուշադրություն, հաղթանակ, թիմային ոգի, մրցակցություն, տրամաբանություն, գիտելիք, միտք, արագություն և ճկունություն։ Մաթեմատիկական բառախաղ խաղը մենք ստեղծել ենք նրա համար, որպեսզի երեխաները գաղափար ունենան հանրահաշիվի մասին և հետագայում կարողանան սովորել առարկը։ Այս խաղի նպատակը այն է, որպեսզի երեխաները առնչվեն մաթեմատիկայի հետ։ Խաղի նպատակը այն է, որպեսզի զարգանան աշակերտների մաթեմատիկական մտածողությունը։ Խաղի նպատակը այն է, որ այն մարդիկ, ովքեր քիչ գիտելիքներ ունեն մաթեմատիկայից, կարողանան զարգացնել իրենց գիտելիքների պաշարը։ Մեր խաղի ստեղծման գլխավոր նպատակը դա թիմային աշխատանքն է։ Խաղերը հաճախ խրախուսում են համագործակցություն, ինչի արդյունքում երեխաներն իրենց մոտ զարգացնում են հաղորդակցման և փոխօգնության հմտությունները։